Շնորհակալություն։ Տիկին Սարգսյան, ձեր ելույթի մեծ մասը նվիրված էր թվային ոլորտին, բայց ես հարցս այդ ոլորտից չեմ տա, չնայած շատ կարևոր է ու ուրախ կլինեմ, եթե ապագայում դուք այդ ուղությամբ որևէ ֆորմատով կլինի հանձնաժողովի կազմում, եթե ընտրվեք, եթե չընտրվեք, համագործակցելով պատգամավորների հետ այդ ոլորտում ձեր առաջարկությունն անեք, բայց հարցը շարունակում է մեր գործընկերների, հարցը մենաշնորների հետ կապված։ Դուք ճիշտ եք ասում, դասական առումը օրենքի իմաստով մենաշնոր է, երբ որ մատակարարը միայն մեկն է։ Ու եթե այդ տեսանկյունից ենք նայում, Հայաստանում երբեք մենաշնորներ չեն եղել, բացի բնական մենաշնորներից։ Նույն շաքարի շուկայում միշտ եղել են թվով մի քանի խաղացողներ, մի մասը ներկրել են տեխնիկական շաքար, մի մասը ներկրել են սպիտակ շաքար, բայց փոքր քանակներով, որոնք կարող է փոխկապակցած են, որ բայց որ այդպես օրենքով նայենք, մենաշնոր չի եղել, հարցը ընկալման մեջ է ու հարցը փոխկապակցությունների մեջ է։ Հիմա ձեզ ինչ հարց է ուզում տալ։ Ուրեմն հետաքրքիր զուգադիպությամբ ձեզ այսօր առաջադրել են երկու ընդդիմադիր խմբակցությունները, Հայաստան Դաշինքը եւ Պատիվ ունեմը, եւ Հայաստան Դաշինքի քարտուղար Արծվիկ Մինասյանը, որը նաեւ ձեզ առաջադրողների մեջ է, 2016 թվականին, երբ Էկոնոմիկայի նախարար էր, մի հետաքրքիր միտք էր արտահայտել։ Իդեպ ինքը ինձ հիշեցրեց, ես այդ մասին մոռացել էի մի քիչ առաջ։ Ինքը երբ որ Էկոնոմիկայի նախարար ասում էր, եկեք քննարկման առարկա դարձնենք, եթե օրինակ շաքարի գործարանը կարող է Հայաստանի ամբողջ պահանջարկը ծածկել, բայց աշխատում է հզորությունների ենթադրենք 30%-ի չափով, ավելի ճիշտ չի լինի մենք իրան օրենքով ճանաչենք գրեթե բնական մենաշնոր, որովհետև մասշտաբի էֆեկտով իր շուկան ամբողջությամբ համապատասխանում է իր հզորություններին ու համապատասխան խաղի կանոններ սահմանենք։ Հետո քննադատությունների ալիք բնականաբար բարձրացավ, որ այդ տարբերակով պարոն Եղոյանը ասաց, ինձ կարելի է ամեն ինչի շուկաները ճանաչել բնական մենաշնոր, այդ թեման փակվեց։ Հիմա դուք ինքներդ այդ հարցի վերաբերյալ զուտ մասնագիտական ինչ կարծիք ունեք, եթե որևէ ընկերության շուկան համապատասխան ամբողջ երկրի պահանջարկին ու այդ դեպքում իր ինքնաժեք ամենացածրն արյունում, ուրեմն մենք պիտի գնանք այդ ճանապարհով, դիտարկենք առանձին բիզնեսներ, բնական մենաշնորներ ճանաչելու հնարավորությունը։ Շնորհակալություն պարոն Թունյան հարցի համար։ Ըստ ինձ դա այնքան էլ լավ միտք գաղափար չէ, որովհետև ես նույնիսկ, ինչպես նշեցի իմ խոսքում, կողմ եմ բնական մենաշնորների հնարավորինս վերացմանը, որովհետև մենաշնորները շատ մեծ ազատություն են տալիս տնտեսվարողներին, մրցակցությունը եւ տնտեսությունը ամեն վարկյան ամեն րոպե զարգացող երևույթներ են։ Հնարավոր է, որ այս պահին շաքարավազի շուկան, եթե այդ գործարանը արտադրի եւ դա բավարարի ամբողջ Հայաստանի Հանրապետության պահանջարկը, եւ այդ գինը, բայց չէ որ կարող է ենթադրենք աշխարհում շատ կտրուկ նվազեն այդ շաքարավազի գները կամ շաքարեղեգի գները եւ այլն, եւ ավելի էժան հնարավորություն ունենա հասարակությունը ստանալ, սակայն այդ դեպքում լինում է բնական մենաշնոր, եւ որը այդքան էլ ընդունելի չի։ Բացի դրանից, այստեղ տնտեսական գործունեության եւ այլ տնտեսվարողների խնդիրն է առաջանում, որ շատ տնտեսվարողներ են ցանկանում, որքան շատ տնտեսվարող, այնքան տնտեսությունը ավելի շատ կզարգանա։ Հնարավոր է հիմա այս պահի դրությամբ էլ կա խոշոր մեկ ամենամեծ ներկրողը, բայց ժամանակի ընթացքում կարող է մեկ այլ ավելի խոշոր կամ այդ չափի ներկրող է հայտնվում եւ ինքն է վերում եւ ավելի ցածր գներով։ Ամեն դեպքում ես կարծում եմ հասարակության եւ պետության զարգացման համար սա երկկողմանի է, մի կողմից հասարակությունն է օգտվում մրցակցությունից, որտեղ գներն են վազում, ապրանքի որակն է բարձրանում, նոր տեխնոլոգիաներ, նոր միջոցներ, մյուս կողմից էլ պետության տնտեսական ակտիվությունն է, որքան շատ տնտեսվարողներ, այնքան շատ վճարվող հարկեր եւ տնտեսվարողների քանակը տնտեսության զարգացման համար բնականաբար ավելի լավ է։ Ուստի ես հնարավորինս դեմ եմ բնական մենաշնորներին։ Մենք ուսումնասիրել ենք այդպիսի որոշ ոլորտներ, որտեղ կան բնական մենաշնորներ, խոսքը վերաբերում էր Վիոլիա ջրին, այնտեղ իրացման մասին, չէր ձեռքբերման մասին էր խոսքը, եւ կար շատ լուրջ խնդիր, կարծում եմ, որ ճիշտ չի լինի մենաշնոր սահմանել։ Արձագանք։ Շնորհակալություն, ես արձագանքին երկրորդ հարցն եմ տամ։ Պարոն Մամիջանյանը, երբ ձեզ ներկայացնելու հարցին պատասխանում էր,
ասաց, որ բենզինի, շաքարավազի ու մյուս շուկաներում ըստ էության ոչինչ չի փոխվել։ Հիմա տեսեք, մենաշնորի մասին արդեն խոսեցինք, որ դասական առումով մենաշնորի ժամանակ էլ չի եղել, հիմա էլ չկա, բայց բացի մենաշնորից կա, դուք պիտի այս մասին որ շատ լավ մնաք, շուկայի կենտրոնացվածության ինդեքս։ Այսինքն կարող է մենաշնոր չլինի, բայց շուկան կենտրոնացված լինի։ Հիմա հաշվի առնելով, որ դուք այստեղ գալուց առաջ որոշակի տնային աշխատանք եք կատարել, ունեք պետական գնումների մասով վիճակագրություն ներկայացրեցիք, մնացածի մասով տեղեկություններ հաղորդեցիք, դուք այս ամենազգային շուկաների վերաբերյալ ուսումնասիրություն արել եք, բենզին, դիզվառելիք, շաքարավազ, շուկայի կենտրոնացվածությունը ոնց է փոխվել, ու խոշոր խաղացողի կշիռը ոնց է փոխվել, քանի նոր խաղացողներ են հայտնվել, կամ եթե չեն հայտնվել, համամասնությունները ոնց են փոխվել։ Եթե ունեք նման ինֆորմացիա, կխնդրեմ կիսվեք, որտեղ դա շատ կարևոր է։ Անկեղծ ասած, ես այդպիսի ուսումնասիրություն չեմ իրականացրել, բայց հաշվի առնելով, որ որպես փաստաբան երբեմն պաշտպանելով տնտեսվարողների շահերը մրցակցության հանձնաժողովի գործերով զբաղվում եմ, գիտեմ, որ կան ընկերություններ, որոնք ունեն բարձր կենտրոնացված կան շուկաներ, որտեղ կան բարձր կենտրոնացվածության աստիճան ունեցող ընկերություններ, մասնավորապես էլի բենզինի շուկան, շաքարավազի շուկան, կարաքի շուկան, բուսական յուղի շուկան, հավի մսի շուկան, կան բազմաթիվ շուկաներ, որոնք կենտրոնացված են։ Ավելի մանրամասն թվային չեմ կարող ներկայացնել։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ընդմիջում 30 րոպե։